Անկախ պատգամավոր Թագուհի Թովմասյանը Facebook-ի իր էջում գրել է. Գործեք, քանի դեռ ուշ չէ. Քարվաճառի հանձնումից հետո օրակարգային և հրատապ քննարկում պահանջող հարցերից մեկն էլ վերաբերում է իմ հայրենի Վարդենիսի լեռնաշղթայի հարավային լանջերին, Սյունիքի բարձրավանդակի հյուսիս-արևմուտքում գտնվող մեծ և փոքր Ալ լճերի ճակատագրին։ Այսօր կրկին խոսել եմ բարձրաստիճան զինվորականության հետ, ովքեր ինձ հավաստիացնում են, որ մեծ և փոքր Ալ լճերը հիմա մեր տիրապետության տակ են, քանի որ մինչև 1930 թվականը բոլոր քարտեզներով ամրագրված է եղել, որ դրանք մերն են եղել։ Եվ այժմ մեր զինված ուժերը համապատասխան դիրքավորմամբ դրանք մեր հսկողության տակ են պահում։ Իհարկե, ռազմական ղեկավարությունն այս պահին տեղյակ չէ, թե առաջիկայում այս հարցի վերաբերյալ ինչ քաղաքական որոշում կլինի։ Ես էլ տեղյակ չեմ, թե ով և կոնկրետ ինչ է այս պահին բանակցում, բայց լավ կլինի, բանակցողն իմանա այս քարտեզների, հետևաբար նաև ճշմարտության մասին։ Պատրաստ եմ արժեքավոր տեղեկություններ տրամադրել, եթե իհարկե դրա անհրաժեշտությունը կա, որպեսզի կարողանանք ապացուցել, որ մեծ և փոքր Ալ լճերի բարձունքը եղել է մեր երկրի սահմանների ներսում։ Քանի դեռ ուշ չէ, քանի ադրբեջանցիները չեն եկել դիրքավորվելու, պետք է արագ գործել, քանի որ հետո կարող է ուշ լինել։ Ադրբեջանցիները կրկնելով սոտքի միջադեպը կարող են գալ և փորձել դիրքավորվել։ Հետգրություն։ Ստորև կցված են 1927 թվականին Նոր Հայաստան և դրացի երկրներ հայալեզու քարտեզն ու թուրքալեզու քարտեզ, որտեղ կապույտով նշվածից երևում է, որ Ալ լճերը մեր սահմանի մեջ են գտնվում, իսկ երկկողմ հայտարարության երկու կողմերը պարտավոր են ապահովել լիարժեք և արդար սահմանազատում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 29-ին Facebook-յան իր էջում գրառում էր արել, ներկայացնելով մանրամասներ հոկտեմբերի 19-ից 21-ն ընկած ժամանակահատվածում Ռուսաստանի Դաշնության, Արցախի և Հայաստանի Հանրապետության նախկին և ներկա նախագահների հետ պատերազմը կանգնեցնելու շուրջ ունեցած քննարկումների մասին։ Այդ ժամանակ կորսված էին Ջեբրայիլը, Հադրութը և Հարակից մի քանի գյուղեր, Ֆիզուլին, Թալիշը, գրառման մեջ հայտնել էր Փաշինյանը։ Այստեղ հատկանշական է, որ մինչ պատերազմի ավարտը նոյեմբերի 10-ը պաշտոնապես այդպես էլ չհայտարարվեց Հադրութ քաղաքի կորուստի մասին, և հրապարակված բոլոր քարտեզներում Հադրութը չէր ներկայացվում Ադրբեջանի վերահսկողության տակ։ Հոկտեմբերի 21-ին Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ պատերազմի ընթացքում պաշտոնական տեղեկատվության հիմնական աղբյուր հանդիսացող Արծրուն Հովանիսյանը Facebook-ում գրառում էր կատարել, պնդելով, թե Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին խաբում են։ «Մեկ Հադրութ են գրավում, մեկ չգիտեմ ինչ», ասվում էր գրառման մեջ։ Օրեր անց, հոկտեմբերի 24-ին Հայկական Միասնական Տեղեկատվական Կենտրոնում Արծրուն Հովանիսյանի ճեպազրույցի ժամանակ առաջին անգամ ներկայացվեց ռազմական գործողությունները պատկերող քարտեզ, որտեղ Հադրութ քաղաքը նշված չէր որպես ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող տարածք։ Ըստ քարտեզի այդտեղ անգամ մարտեր չէին ընթանում։ Քարտեզում երևում էր, որ Հադրութ համայնքի մեջ մտնող Տյակ գյուղն է Ադրբեջանի վերահսկողության տակ, բայց ոչ Հադրութ քաղաքը։ Պատերազմի ավարտից առաջ ռազմական գործողությունները պատկերող քարտեզ վերջին անգամ ներկայացվեց Արծրուն Հովանիսյանի նոյեմբերի 3-ի ճեպազրույցի ժամանակ։ Այդ օրը ներկայացված քարտեզում ևս Հադրութ քաղաքը նշված չէր ադրբեջանական վերահսկողության ներքո։ Այսինքն ստացվում է, որ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունն արդեն հոկտեմբերի 19-ից 21-ը, իմանալով Հադրութ քաղաքի անկման մասին, հանրությունից թաքցրել է այդ փաստը։ Ավելին թաքցվել է նաև Ֆիզուլի քաղաքի գրավումը Ադրբեջանի կողմից։ Նոյեմբերի 3-ին ներկայացված քարտեզում այն չի ընդգրկված հակառակորդի կողմից վերահսկվող տարածքների մեջ։ Քարտեզում Ֆիզուլի Վարանդա քաղաքի գտնվելու վայրը մեր կողմից է ավելացվել։ Մեդիալաբի հարցերին պատասխանում է օպերային երգչուհի, սոպրանո, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Հասմիկ Պապյանը։ Տիկին Պապյան, ինչպես է գնահատում հետ պատերազմյան զարգացումները։
Սա կատարյալ աղետ է Հայաստանի եւ հայ ժողովրդի գլխին, այլ բնութագիր չեմ կարող տալ։ Ձյուն եկավ մեր բաց գլխին։ Հայ ժողովուրդը երբեք այսքան հուսալքված չի եղել, չնայած այն բանին, որ տվել է ամեն ինչ, սկսած հարազատ զավակից մինչև վերջին շապիկը։ Ստեղծված իրավիճակում արդյոք արտահերտ ընտրությունների նախադրյալներ կան թե ոչ։ Կա արտահերտ ընտրությունների դրան նախորդող այսօրվա իշխանության անհապաղ հեռացման պահանջ։ Դուք նշում եք, որ կա վարչապետի հեռացման պահանջ, Փաշինյանն իր հերթին հայտարարում է, որ ընդդիմության պահանջները բավարար աջակցություն չեն գտնում հանրության շրջանում։ Արդյոք դա այդպես չէ։ Վարչապետը չի տիրապետում իրավիճակին, չգիտեմ թե իրեն ինչ են զեկուցում, բայց երկրի ռազմական դրության կորոնավիրուսի աճի պայմաններում, երբ հազարավոր զոհեր, չվերադարձված գերիներ, անթիվ անհամար վիրավորներ կան, երբ գրեթե ընտանիք չկա, որ կորուստ չունենա, անշուշտ ժողովուրդը չի կարող հեղեղել փողոցները բողոքի ցույցերով։ Վստահ եմ, որ վարչապետի հրաժարականի համաժողովրդական պահանջը սարերի հետևում չէ։ Ի վերջո ինչու պարտվեցինք։ Պարզվեց, որ մենք պատրաստ չէինք այս չափերի հասնող լայնամասշտաբ պատերազմի, մեր բանակն ամենամարտունակը չէր, կային բազմաթիվ թերություններ, նորաստեղծ արդիական զենքի, իրավիճակը լրջագույնս չգնահատելու, թերևս թերագնահատելու պակաս և այլն։ Ինչպես պետք է ուղենք մեր մեջքը։ Շատ դժվար է, բայց պարտավոր ենք նախ գիտակցել և փորձել շտկել նախորդ սխալները, ոչ մի վարկյան հենց այնպես չկորցնել, ինքնամաքրվել, ինքնակննադատության ենթարկվել և փորձել քայլ առ քայլ առաջ շարժվել։ 16 քաղաքական ուժեր պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, սակայն մեծ հաշվով չեն առաջարկում, որ եթե իրենք գան, կարողանալու են որևէ բան փոխել, թե ոչ։ Իրավացի եք, կարծեք, թե չկա որևէ լուրջ քաղաքական գործընթացների օրակարգ, կամ թերևս կա, բայց այնուամենայնիվ մենք տեղյակ չենք։ Որոնք պետք է լինեն հասարակության անելիքներն այս պայմաններում։ Հասարակությունն առաջնահերթ պետք է շատ համախմբված լինի, ամենամեծ հոգսը և նպատակները պետք է ուղված լինեն հայրենապաշտության գործին, ոչ մի դեպքում զոհ չգնա հնարավոր սադրանքների։ Ինչպես է գնահատում, որ արվեստագետները, նաև նախագահ Արմեն Սարգսյանը գերիների հարցով դիմում են Ռուսաստանին, արդյոք սա նշանակում է, որ մենք կորցրել ենք մեր ինքնիշխանությունը։ Սա շատ տխուր փաստ է, դուք արդեն պատասխանեցիք հարցին, եթե դեռևս չենք կորցրել մեր ինքնիշխանությունը, ապա կորցնելու ճանապարհին ենք։